Սա արտակարգ իրավիճակների նախարարության սեյսմիկ պաշտպանության ծառայության վերջին շրջանի հետազոտություններից է։ Ուսումնասիրվել է 88-ի երկրաշարժի գոտում գտնվող 50 եկեղեցի։ Հետազոտվել են տեղի պայմանները, ռելիեֆը, կառույցների արտաքին չափը, հատակագիծը, կառուցման տարեթիվը, նախկինում ունեցած վնասվածքները։ Այդ բոլորն ամրագրելով սեյսմիկ պաշտպանության հյուսիսային ծառայությունը ստեղծել է հատուկ անկետաներ։ Հայաստանը եզակի երկիրի աշխարհում, որ ունի 1500 տարվանից ավել գրավոր նյութեր երկրաշարժերի հետևանքների մասին, որոնք որ հատկապես վերաբերվում են եկեղեցիների վնասվելուն կամ խոնարհվելուն։ Մինչև Սպիտակի երկրաշարժը և դրանից հետո էլ մինչև վերջերս մեր մասնագետները այդ տվյալները, գրավոր վկայությունները եկեղեցիների վնասվելու խոնարհվելու մասին ամենը յուրովի էր մեկնաբանում, նույնիսկ կամովի։ Ամբողջական ուսումնասիրություն ունենալու համար անդրաճշտ էր զուգահեռ անցկացնել 88-ի երկրաշարժի և Հայաստանի պատմության ընթացքում տեղի ունեցած երկրաշարժերի միջև։ Դրանց անդրադարձել են պատմիչները, հետազոտողները։ Պարզվել է, որ տարբեր ժամանակներում տեղի ունեցած երկրաշարժերը ժամանակակից ընկալումների համեմատ թերագնահատված են եղել։ Այնինչ պետք է հստակ լինի, թե քանի բալ երկրաշարժի դեպքում, որքանով է տուժել եկեղեցին։ Հիմա պարզվում է, որ 1679 թվականի Գառնու երկրաշարժը եղել է առնվազն 9 բալ, իսկ մինչև Սպիտակ երկրաշարժը խոսում էին 8 բալի մասին։ Մենք ինչ որ պատրաստ կազմել ենք, դա նոր մակրոսեյսմիկ սանդղակ է, անցյալի երկրաշարժերի ուժգնությունը գնահատելու, հիմնականում հայկական եկեղեցիների վնասվելու աշճանից ելնելով։ Այս հետազոտությունները նպատակաուղված են ապագային, քանի որ եկեղեցիների վերականգնման կամ պահպանման համար անհրաժեշտ է ունենալ երկրաշարժերի սեյսմիկ հստակ գնահատականը։ Հայկական եկեղեցիները խոնարհվում են 10 բալի դեպքում, ոչ ցածր ուժգնության դեպքում։ 2001 թվականին իտալացիները ուսումնասիրել են Մարմարաշենի եկեղեցին, հատուկ միջոցներ են ձեռնարկել նրա պահպանման համար։ Գմբեթի տակից ծագել են, երկաթե գամերով միացրել են իրար, որ ցնցումներից պատերը իրարից հեռու չգնան, որովհետև այսինքն այդ առաջացած ճակը չմեծանա։ Այսպիսի երկրորդ կարևոր քայլը, որ տեսել են գրունտային ջրերը ազդում են հիմնատակերի հիմքերի վրա, փոքրից պես դրենաժային փոքր ցանց են բանարել, որ ջրերը գնան։ Այսինքն ամեն մի այս հետազոտությունը հիմք պետք է ծառայի եկեղեցիների վերականգնման կամ փրկելու վրա համար։ Նմանատիպ աշխատանքների կարիք կա հարիճավանքում, հաշվի առնելով 1926-ի և 88-ի երկրաշարժերը։ Այսպիսով արձանագրվել է տարբեր ժամանակներում կառուցված երկրաշարժի գոտում գտնվող հայկական եկեղեցիների սեյսմիկ իրավիճակը, որ մինչ այժմ չէր արվել։ Որոշակի աշխատանք տարվել է 88-ի երկրաշարժից անմիջապես հետո, դեռ խորհրդային շրջանի մասնագետների մասնակցությամբ։ Գյումրիի ամենափրկիչը վերականգնման ընթացքի մեջ է։ Մի շարք եկեղեցիներ վերականգնվել են բարերարների աջակցությամբ։ Կան եկեղեցիներ, որոնց քարերը դեռ թափված են տարածքում։ Եթե ոչ վերականգնումը, ապա գոնե պահպանումն անհրաժեշտ է, քանի որ ձյունը, անձրևը, հեղեղները վատ տարածնում են իրավիճակը։